Դեռևս 1997 թվականի նոյեմբերին Գարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոսն ու պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը համաձայնության եկան հատկապես սահմանամերձ զորամասերում հոգևոր սպասավորներ ունենալու հարցում։ Բանակում հոգևորականների թիվը տարեց-տարի ընդլայնվեց։ Այսօր արդեն ազգ եկեղեցի պետություն եռամիասնության գաղափարն ամրապնդելու համար ոչ միայն սահմանամերձ, այլև տարբեր զորամասերում իրենց ծառայությունն է բերում շուրջ 50 հոգևորական, քրիստոնեական դաստիարակություն ու հոգևոր աջակցություն փոխանցելով զինվորականներին ու սպայական կազմին։ Փետրվարի 15-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը բանակի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի գլխավորությամբ ընդունեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայող բոլոր հոգևոր սպասավորներին։ Նորին սրբությունն անդրադարձավ բանակում հոգևորականների կարևոր դերակատարությանը, ընդգծելով, որ եկեղեցականը պետք է մշտապես լինի հայ զինվորի կողքին, կերտի նրա հայրենասեր ու քրիստոսասեր ոգին, կյանքը շաղախի քրիստոնեական մնայուն արժեքներով, չէ՞ որ նաև դրանից է կախված զինվորի ներողամիտ, զիջող ու հանդուրժող լինելը, ինչն այսօր կարող է կանխել բանակում կատարվող ցավալի երևույթներն ու միջադեպերը։ Հայոց հայրապետը կոչ արեց եկեղեցականներին ամենայն պատասխանատվությամբ և անձնական օրինակելի վարքով շարունակել իրենց գործունեությունը ի բարօրություն մեր ազգային բանակի։ Նրանք պետք է անհատական շփումների ու զրույցների միջոցով պարզեն զինվորներին հուզող հարցերը, լուծեն առաջացած խնդիրներն ու ճիշտ ուղղորդեն նրանց։ Հոգևորականներն ի թիվս տարբեր խնդիրների խոսեցին այսօրվա մեդիայից, որը չի նպաստում երիտասարդ սերնդի հայրենասիրական դաստիարակությանն ու կրթությանը։ Չնայած դժվարություններին, բանակի հոգևոր սպասավորները խոստացան իրենց վարքով և ծառայասիրությամբ շարունակել առաքելությունն ու հասնել լավագույն արդյունքների։